Բարև ձեզ։ Ուրեմն եկեք ստեղծենք մի հատ փոփոխական եւ ուրեմն վերագրենք իր մեջ ինչ որ մի արժեք։ Ասենք թե 8։ Պարզ է, որ ուրեմն երրորդ տողից հետո մեր կոդում x-ը կունենա արժեք 8, այսինքն որտեղ մենք տեսնենք x, մենք կարող ենք հասկանալ, որ նկատի ունենք 8։ Բայց հարց, իսկ միջև երրորդ տողը իր արժեքը ի՞նչ է։ Դե ինչպես տեսնում ենք, իր մեջ ոչ մի բան չենք վերագրում, այսինքն ինքը դադարք է։ Ուրեմն JavaScript-ում դադարկությունը էդ էլ է արժեք, օքեյ։ Անունը այդ դադարկությանը դա undefined է, undefined, ոչ նկարագրված, հա, ոչ ստեղծված։ Այսինքն հիմա ստեղ, եթե մենք անենք if x-ը հավասար է 8, սա այս if-ը, այս հասկացությունը կտա մեզ false, որովհետև 8 չի դեռ, ինքը դառնում է 8 այս 7 տողից հետո։ Միչև դա ինքը undefined է, օքեյ, undefined շակմա դադարք, ոչ մի բան, օքեյ։ Սա կարևոր կոնցեպտ է, ուրեմն մենք պետք է լավ հասկանանք undefined, օքեյ, դադարկություն։ Հիմա եթե ես ուրեմն ստեղ անեմ if x-ը հավասար է 8, հիմա արդեն այս բլոկը կաշխատի ու մենք կտեսնենք yay։ Եվ ստեղ էլ ուրեմն alert, օքեյ, ինչ որ sense մի բան։ Հիմա մենք որ եթե սա աշխատացնենք, կտեսնենք okay եւ yay, okay եւ yay, okay, բարձր։ Լավ, այդ մի օրինակը։ Երկրորդ օրինակը, պատկերացրեք, մենք ունենք մեկ զանգ, մի հատ փոփոխական ենք ստեղծում, որի մեջ դնում ենք մի հատ դադարք զանգված։ Այդ զանգվածի ուրեմն 0 index-ում դնում ենք, ասենք թե ինչ որ մի արժեք, 9, ուրեմն մեկի մեջ դնում ենք, չգիտեմ, ինչ որ մի ուրիշ արժեք, կարևոր չի, ու 10-ի մեջ դնում ենք ինչ որ ուրիշ արժեք։ Okay։ Հիմա հարց, այս զանգվածի երկարությունը ի՞նչ է։ Եթե հիշում եք, ես շեշտում էի նախորդ վիդեոներում, որ ուրեմն երկարությունը զանգվածի դա վերջին ինդեքսն է պլյուս 1։ Ոչ թե քանակը արժեքների, այլ վերջին ինդեքսը պլյուս 1։ Ինչու՞, որովհետև քանակը արժեքների դա դե 9 է, դա 3 է, չէ՞։ Բայց դες մի մտածեք, մտածեք, որ ուրեմն իր երկարությունը դա այս 10-ը պլյուս 1, այսինքն 11։ Նայեք, alert x.length։ Տեսնեք ինչ կգա, 11։ Իսկ հարց է ցակում, իսկ օրինակ ինդեքս 2-ի կամ 3-ի, 4-ի, 5-ի, 6-ի, 7-ի, 8-ի եւ 9-ի մեջ հիմա ի՞նչ է։ Ի՞նչ է գտնվում այս պահին։ Ենթադրում եմ ճիշտ եք պատկերացնում, դադարք են, այսինքն undefined։ Եկեք ուրեմն x-ի, օրինակ 2 ինդեքսի արժեքը կարդանք, նկարենք էկրանի վրա, ինչ կտեսնենք undefined, խնդրեմ։ Այսինքն հիմա այս պահին մենք ունենք զանգված, որը ունի 9, հետո այս տեքստը, հետո ուրեմն undefined, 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 կարծեմ մի ատել undefined, հետո okay։ Պատկերացեցիք։ Okay, այդքան բան։ Այսինքն այդ կոնցեպտը, այդ դադարկության կոնցեպտը, որ փոփոխականը կամ array-ը իր մեջ կարող է ունենալ դադարք արժեք, դա կարևոր է հասկանալ, որտեղ դա օգտագործվում է շատ տարբեր լեզուների մեջ։ Ուրիշ լեզուները, օրինակ Java-ում, այդ undefined-ի տեղը օգտագործում են null։ Բայց իրական նույն բանն է, ուղղակի ուրիշ խոսքա, բայց կոնցեպտը նույնն է։ Դա այն արժեքն է, որը փոփոխականը ունի, երբ որ դեռ վերագրված չի ինչ որ արժեք։ Image alloc։ Մենք ուրեմն պատկերացրեք, ունենք let x, որի մեջ դրեցինք ինչ որ արժեք, չէ՞։ Մենք հետո կարող ենք x-ի մեջ դնենք undefined։ Այսինքն x-ի մեջ մենք վերագրում ենք դադարկություն։ Հիշեք, որ undefined-ն է արժեք, չէ՞։ Okay, x-ի մեջ հիմա մենք վերագրեցինք դադարկություն, որ նշանակում է հիմա այս 3-ից հետո x-ի արժեքը undefined է, այսինքն դադարկություն։ Այսինքն կարճ ասած, մենք այս 99-ը x-ի մեջից ճնջեցինք, հանեցինք։ Եվ դրա տեղը դրեցինք դադարկություն, undefined։ Այսինքն հիմա մենք կարող ենք անենք if x-ը հավասար է undefined, այս բլոկը կաշխատի, քանի որ այս հավասարությունը կվերադառնի true, boolean արժեք true։ Okay։ Հույսով եմ սա պարզ էր, նորից կհանդիպենք շուտով։ Շնորհակալություն։